Արդարժան պարոն դեսպան Ջոն Յամադա, Ճապոնիայի միջազգային համագաղթակցության գործակալության ներկայացուցիչ Էջյուրի Յուկիկո, հարգելի պարոն նախարար, պետական այրեր, հյուրեր, ուրախ եմ գտնվել այսօրվա հանդիսավոր արարողությանը, որի նպատակն է ներկայացնել Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության կողմից Հայաստանին տրամադրվող հերթական օգնության ծրագիրը։ Այս անգամ ջայկան Հայաստանին տրամադրում է օգնություն Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Սյունիքի, Լոռու և Շիրակի մարզային հրշեջ փրկարարական ստորաբաժանումներին աջակցելու, դրանք արդիականացնելու համար։ Համաձայն այդ ծրագրի Ճապոնիայի կառավարությունը Հայաստանին տրամադրում է 36 միավոր հրշեջ մեքենա, 3 միավոր սանդուղքավոր մեքենա, շարժական արհեստանոցներ և պահեստամասեր, որոնք համալրելու են վերոնշյալ մարզերի տեխնիկական բազան։ Ծրագրի արժեքը կազմում է շուրջ 14.5 միլիոն ամերիկյան դոլար։ Ես ցանկանում եմ մեր երախտագիտությունը հայտնել Ճապոնիայի կառավարությանը Հայաստանին տրամադրվող օգնության համար և տարիներ շարունակ ցուցաբերվող ֆինանսական և տեխնիկական օժանդակության համար։ Ձեր օգնությունը մշտապես օգնել է Հայաստանի զարգացման ծրագրերի իրականացման, տնտեսության և ենթակառուցվածքների արդիականացման հարցում։ ՋԱԻԿ-ի օգնությունը կարևոր նշանակություն է ունեցել մեր էներգետիկ համակարգի արդիականացման և արդյունավետության բարձրացման համար։ Հարկ է նկատել, որ ճապոնական օգնությունը հատկապես զգալի եղել բնական աղետներից պաշտպանվելու մեր ունակությունների բարձրացման ոլորտում։ Դա վերաբերվում է սողանքների դեմ պայքարին, սեյսմիկ կայունությանը, հրշեջ ծառայության ունակությունների արդիականացմանը և այլ հարցերին։ Ցանկանում եմ հիշատակել մեկ այլ ծրագիր ևս, որի իրականացման հետ կապված հանդիսավոր արարողությունը նույնպես տեղի է ունեցել այսօր։ Խոսքս Հայաստանի Հանրային Հեռուստատեսության արխիվային ձայնագրությունները թվայնացնելու համար նախատեսված սարքավորումների բարելավման համար տրամադրվող օգնության մասին է, որը կազմում է ընդհանուր առմամբ շուրջ 1.3 միլիոն դոլար։ Հայաստանը մշտապես շահագրգռված է ամրապնդել բարեկարգական կապերն ու համագործակցությունը Ճապոնիայի հետ։ Համոզված եմ, որ շատ բաներ կան, որոնք միավորում են մեր ժողովուրդներին։ Թե ճապոնացիները, թե հայերն ունեն ուրույն և իրենց տարածաշրջանի համար առանձնահատուկ մշակույթ։ Ուշագրավ է նաև այն, որ երկուսն էլ ունեն ազգային ինքնության ընդգծված զգացում։ Օգնության ծրագրերը անշուշտ հանդիսանում են մեր բարեկամության և Հայաստանի նկատմամբ Ճապոնիայի ունեցած բարյացակամության արտահայտումը։ Մեր ժողովուրդների և երկրների միջև գոյություն ունեցող հարգանքն ու համակրանքը լավ հիմք են հանդիսանում մեր երկողմ հարաբերությունները էլ ավելի խորացնելու և կատարելագործելու համար։ Մենք պատրաստ ենք գործադրել ամեն ջանք և որոնել նոր ուղիներ մեր կապերն ամրապնդելու և ողջահավետ համագործակցությունը զարգացնելու համար։ Շնորհակալ եմ։